հարգելի քաղաքացի, կամուրջի վերանորոգման պատճառով դուք չեք կարող այսպես ասել։ Խնդրում եմ, անցեք մյուս կողմ։ Չեմ հավատում, արա, պաստորին իմ մոտ մերելն է ճիշտացվում։ Այսինքն։ Այս ուզում եմ ասեմ, այդ որ թողեիր ացնեի, կասեի մերրեմ ջանիտ, բայց որ չես թողում, ոնց որ չեմ ասում, էլի։ Հարգելի քաղաքացի, հանգիստ, ես իմ մասնագետների կանչեմ, նրանք ես կողքում, հանգիստ։